Լոռու մարզի Վարդաբլուր համայնքում խնդիրների մի մասը իրենց լուծումը ստացել են համայնքային բյուջեով, սակայն կան այնպիսիք, որոնք ֆինանսական մեծ ներդրում են պահանջում։ Գյուղում կա խմելու ջրի ցանցի նորոգման կարիք։ Որոգման ջուր չունեցող համայնքում կա 450 տնտեսություն և 1400 բնակիչ։ Վարդաբլուրն ունի նաև բերքի իրացման խնդիր՝ կարտոֆիլ ցորեն։ Խմելու ջրի, որոգման ջրի ամենառաջնային խնդիրներից։ Սակավության խնդիր չունեն, շուրջօրյա ջուր ունենք, բայց ասենք խողովակները վատ վիճակում են։ Որոգման ջուր անհրաժեշտություն է, բայց չունենք ցավոք սրտի։ Գյուղում կա մշակույթի տուն, սակայն շենքը գտնվում է անմխիթար վիճակում և չի շահագործվում։ Ներհամայնքային ճանապարհները ևս նորոգման կարիք ունեն։ Վարդաբլուրում կա մեկ հակակարգտային կայան և համայնքի ղեկավարի խոսքով անհրաժեշտ է ևս 5-ը։ Չնայած խնդիրներին, համայնքում կա նաև դրական տեղաշարժ։ Անի Հարությունյան, մոլորակ։